Այսօր առավոտից լորու մարզպետը, փոխմարզպետը, մարզային իշխանության ներկայացուցիչները համայնքապետերի հետ միասին շրջում են մարզի քաղաքային բոլոր համայնքներում ու դիմակներ բաժանում քաղաքացիներին. Վանաձոր, Սպիտակ, Ստեփանավան, Տաշիր, Ալավերդի բոլոր համայնքներում կոչնոհորդորը մեկն է՝ «Կրիջ դիմակ, որ փրկենք կյանքեր»։ Նմանատիպ ակցիաներ ուշադրությունը, այսինքն սևեռելու քաղաքացիների ամեն անգամ կարծում շատ կարևոր է, որ յուրաքանչյուրը ի վերջո գիտակցի եւ դիմակները ոչ թե գրեն ձևական կամ այդ կանոնները գրեն ձևական։ Ես օրինակ եղան դեպքեր, որ հերվիզ նկատելով ինձ քաղաքացիները դիմակները գրում էին, իհարկե ցանկալի է, որ գրեն դա գիտակցված, այլ ոչ թե ինչ-որ մեկի կամ ինչ-որ բանի համար։ Ակցիան միտված է քաղաքացիներին եւս մեկ անգամ հորդորել զգոն լինելու պատասխանատու, իրավիճակը չթերագնահատելու, չվտանգել ոչ սեփական, ոչ էլ դիմացինի առողջությունն ու անվտանգությունը։ Մարզային իշխանության ներկայացուցիչները հորդորում են քաղաքացիներին պաշտպանիչ միջոցներ գրել, դիմակը ճիշտ դնել, այնպես որ փակի քիթն ու բերանը միաժամանակ։ Հիմնական հանդիպող սխալը դիմակի ոչ պատշաճ կրումն է։ Առհասարակ դիմակ չգրող քաղաքացիներ գրեթե չկան, բայց դիմակի սխալ կրումն էլ հավասար է չգրելուն։ Այս կարգի հորդորները եւ անընդհատ հորդորները եւ երկրի վարչապետի կողմից ամենօրյա ռեժիմով այդ հորդորները կարծում եմ իրենց դրական ազդեցությունը տվել են։ Նման ակցիաները պարբերական բնույթ են կրում եւ լինելու են շարունակական այնքան ժամանակ, քանի դեռ հանրապետությունում համավարակի տարածման տեմպը չի նվազել։ Տաթևակոբյան, Մոլորակ։